ասեք Փաշինյանին, որ հանդիպեք։ Լավ, վատ խոսք չեմ մտածել։ Տո Փաշինյանին էլ, տո մնացածին էլ, ափսոս աղջիկ ես, թե չէ լավ քայու էի։ Լավ էլի, ընդ անուն մի տվեք էլի։ Որովհետև իր 10 միլիոն քրին իրանք ստացան, թոշակառուներին 0%։ Էլի ղեկավար, էլի չասեմ, ասա։ Այսօր ինչ են ուզում, Սյունիքի մեջ քո ճանապարհ բացեն, այդ էլ լոզունգ են արել, որ մտնեն Թուրքիա, Թուրքիայից Եվրոպա, ես իմ որտեղ։ Դե գերիներին ինչու բաց չթողեց Ալիևը։ Թրամփի նախագահ, Թրամփի փոխնախագահ ասեց, ես այդ հարցը լուծող եմ։ Բա ինչու չլուծեց։ Որ հանդիպեմ, ես կասեմ, որ ես 91 թվից որ ես ծառայում էի, դու շատ փոքր էր, պարոն Փաշինյան, բայց այսօր չես գնահատում, ինչքան պատերազմ էր եղել, մասնակցել եմ ես, նույնն էլ իմ տղեն։ Ու ոչ չի մեզ կարող է պատերազմին էլ, 16 թվին էլ, 44 օրվա պատերազմին էլ իմ տղեն եղել Ջաբրայել, ես էլ հետն էլ ծառայել եմ։ Ինչը չի գնահատում։ Որ ամեն ինչ ունեմ այսօր, օրինակ իմ տղեն 44 օրվա պատերազմը, այսօր գլաները լցվել է, գնացել եմ հիվանդանոց, գումար են ուզում։ Ոչ մի բան չեն, հաշվի չեն առնում։ Ջաբրայելի ծառայող զինվոր եմ ունեցել, հետն էլ հավասար ծառայել եմ, 15 օրվա զինվոր եղել, պատերազմը սկսվել է։ Այսօր տարել եմ հիվանդանոց, գլաները երեխուն խեղդում է, ասում է, այսքան գումար տաս, որ վիրահատեք։ Այսօր մտածում եմ, որ այդ գումարը որտից տամ, երեխու գլաները հեռացնեմ։ Ներկայիս վիճակում թոշակառուների հարց կա, որ ի վիճակի չեն ապրելու դրանով։ Օրինակ, անձնապես ընտանիք եմ պահում, 4 հատ երեխա եմ պահում, երկու անչափահաս, բայց թոշակառու եմ։ Ես դրանով կարամ պահեմ, չեմ կարող։ Որ Փաշինյանին հանդիպեք, ինչ կասեք։ Կանշեմ, Աստված չանի հանդիպենք։ 18 թվին հանդիպել ենք, իրեն համար մի ամիս ուղիղ ես ներվերով հիվանդացել եմ, որ ինքը լներ, բայց հիմա հակառակը։ Փաշինյանին նախ ես չեմ ուզում հանդիպեմ, հետո որ հանդիպամ երկու բան կասեմ։ Ինչ, ես ինչ ան, ես չունեմ հանդիպելու, ինչ հանդիպեմ։ Որ հանդիպեմ, ասենք, ասեմ, դժգոհ եմ, ինչը կփոխվի։ Եթե իրավունքներից են խոսում, հա, ոնց է որ 120, 160 հազար ազգաբնակության զրկում են իրանց տեղաբնիկ, հա, սեփական ժողովրդին զրկում են սեփական եւ պատմական երկրում ապրելու պատմական եւ իր սեփական իրավունքից ու դրանից հետո, այսքան բանից հետո, այսքան կոտորելուց, ցեղասպանությունից հետո խաղաղությունը դու տեսնում եք դե, ոնց կարող է պատահի գոհ ենք էս իշխանությունից։ Իմ դիմաց խոսա, ինքը չի կարող իմ դեմը կայնը խոսա։ Ես ոչնչություն ինչ հարցնեմ, ինչ պիտի պատասխանա։ Թուրքին ինչ հարցնես Հայաստանի համար, որ լավը կամենա։ Ցանկություն չունեմ հանդիպեմ։ Փաշինյանին կասեմ, բարով եկար, բարով էլ եթաս։ Փաշինյանը ասելու բան չունեմ, Փաշինյանը ոչ մի բան չի անում երկրի համար։ Ես էլ ասելու բան չունեմ իրան։ Մի հատ ուրիշ ղեկավար լինի, որ երկրը կառավարի, ազգը հզորացնի, բանակը հզորացնի, եկեղեցուն տեր կայնի։ Որ մի բան կասենք էլի, ինձ չէ որ չենք ասի, որ հանդիպենք կասենք։ Լավ բան կասեք, վատ բան կասեք։ Իհարկե վատը պետք է ասացվի։ Լավ բան ինչ է արել, որ լավ ասենք։ Ինչքան հող կայ բռնեց հետ տվեց